Շնորհակալություն։ Ստի եւ ցինիզմի խոսք գնաց, ասեցի մի հատ էլ ես խոսեմ այստեղից դուրս եկող մարդկանց ստի եւ ցինիզմի մասին։ Արավոտը Ացվիկ Մինասյանն ասում էր մանդատները դնելու մասին կամ անընդհատ խոսում են։ Ձեր 10 մատին է մեղտան, դուք մանդատ դնող չեք։ Դուք մանդատ դնող լնեիք 2021 թվականից ես կոմ մանդատ կդնեիք։ Այդ մեկ, երկրորդ։ Ստի եւ ցինիզմի մասին ԿՊ-ից մարդիկ զանգում են Վազգեն Բագրատ Գալստանյանին եւ փրկության ուղիներ են փնտրում։ Ասենք, էդ էլ սուտ ասելուն էլ ձև կա, ստինը չափ կա, ստին էլ հավանականության ինչ որ չափեր կա, ով է ձեզ զանգել։ Հիմա մեկ եկեք, ստեղ կանգնեք ձեր բանով, սրբազան աստվածային շարժման բոլոր մասնակիցներով մի հատ ասեք, ով է զանգել ձեզ։ Տիկին Խամոյան, եթե գիտեք ասեք, եթե չէ, խնդրում եմ ասեք։ Ով է զանգել ձեր սրբազան աստվածային շարժմանը ԿՊ-ից։ Դուք ասելիք չունեք եւ անգլիական ձևով հերացակ։ Ոչինչ։ Բացա ոչ չէի կունենալու։ Ստի մասին առավոտից է ստով սենց պարուրված է համաժողովրդական շարժում։ Սուտ համար եսին ոչ։ Համաժողովրդական շարժում, համաժողովրդական շարժումը, երբ որ ինչ-որ մի հատ բան է սկսվում շարժում, դրա անունը, որ դնում եք համաժողովրդական շարժում, դրանից համաժողովրդական շարժում չի դառնում։ Իրականում ինչ որ բան, որ վերածվում է համաժողովրդական շարժման, բոլորն իմանում են, դրա անունը համաժողովրդական է։ Համադաշնակցական եւ համաեկեղեցական հոգեվորական շարժումը չի կարելի լոկալ փոքրիկ շարժումը վեհապար, ես ոնց հասկացա, նաեւ որ ընդանում է վեհապարի բարձր հովանու ներքո, համաժողովրդական անվանելը մեղք է, իսկ սուտ խոսելը նաեւ մեղքերից մեկն է։ Եվ քանի որ այսօր մեր գործընկերները Շագրենի Կաշվից խոսեցին, Լիլիթ Գալստյանը սիրում է մեջբերումներ անել, եւ այս ամբողջ շարժումը ասում եմ մի տեսակ շատ չի հնչում, էլի, չգիտեմ, ոնց կարելի է, արշավանքը կամ սրբազան, մի խոսքով, Ձյուման էլ մի հատ հերոս ուներ, մի հատ հոգևորական հերոս ուներ, որ ով որ Ձյումայա կարդացել, հաստատ կհիշի։ Մի հատ հոգևորական կար, որը տենց շատ ակտիվ էր, շատ աշխույժ էր, տենց ճանապարհորդում էր տարբեր մարդկանց հետ։ Մի հատ նայեք, տենց հետաքրքիր է, էլ այդ հոգևորականները մի տեսակ տարիներ են անցնում, բայց նմանություններ է պահպանվում։ Ուզում եմ հասկանալ, դուք տեսնում եք զուգահեռականներ, զուգահեռներ տանում եք, թե չէ։ Ու մեկ էլ վերջին է, ես որ գալիս եք էլի ստի եւ ցինիզմի շարքից, Ալիևը պահանջեց, Ալիևի պահանջով, Ալիևը ասեց, Ալիևի հետ էդ ինչքան մոտ եք, որ տենց մանրամասներով գիտեք Ալիևը ում, ո՞տեղ ինչ ասել, ինչ պահանջներ ա դրել ու այդ պահանջները կատարվում են։ Ես վստահ եմ, որ դուք Ալիևի հետ առավոտը սուրճ եք խմում, ցերեկը մի հատ թեյ եք խմում, ավարտում եմ, հետո գնում եք հացմաց եք ուտում իրար հետ, Ալիևը ձեզ պատմում, ա դուք է գալիս եք Ալիևի պատմածը, ստեղից մեզ եք պատմում, վերջացեք ժողովուրդ, ասենք ամոթ ա, իրականում չգիտեմ էլ ամոթ ա, ամոթ չի, բայց բարեր չկա, սա ավարտեցի, ստի և ցինիզմի ձեր համապարփակ դրսևորումն ա, շնորհակալ